Հայաստանի խորհրդարանը չհաստատեց Շուշիի հռչակագիրը դատապարտող նախագիծը, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ձեռն պահ քվեարկեց կասեցնելով Հայաստան խմբակցության օրենսդրական նախաձեռնության հետագա քննարկումները խորհրդարանում։ Ի վերջո ընդունելի է թե անընդունելի Հայաստանի իշխանության համար Շուշիի հռչակագիրը, հարց բարձրացրին Հայաստան խմբակցության падգամավորները։ Իշխանության տեսակետը ներկայացրեց падգամավոր Գուրգեն Արսենյանը, նշելով թե 8 ամիս առաջ Հայաստանի արտգործնախարարությունն անդրադարձել է այս խնդրին հրապարակային հայտարարությամբ եւ մեկնաբանությամբ, իսկ առաջարկվող նախագիծը այդ նույն թեզերի կրկնությունն է։ Ըստ падգամավորի, Հայաստանի կառավարության ծրագրի առանցքային կետը հանդիսանում տարածաշրջանում երկարատև խաղաղություն հաստատել է, իսկ այդ նպատակին հասնելու, ինչպես նաև գործընթացը որևէ պարագայում չբիժեցնելու համար, Հայաստանի իշխանությունները վարում են համապատասխան արտաքին քաղաքականություն, որում հաշվի են առնվում արկա գործընթացներից բխող բոլոր ռիսկերն ու հնարավորությունները։ Մենք արձանագրում ենք այն փաստը, որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն, որը որ աջակցություն է ստացել Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից, արձանագրում ենք այն փաստը, որ մեր հարևան երկրները ունեն իրենց նպատակները եւ այդ նպատակները միշտ չի որ համընկնում է Հայաստանի Հանրապետության նպատակների հետ։ Սակայն մենք ազգային ժողովի ընտրություններից հետո, ինչպես նաեւ ընտրությունների ժամանակ, մեր նախընտրական ծրագրի ժամանակ Հայաստանի ժողովրդին առաջարկել ենք մեր տեսլականը, որ մենք գնում ենք երկարատև եւ կայուն խաղաղություն հաստատելու ճանապարհով։ Հայաստանի Հանրապետության իշխանության սուվերենը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ տվել է այդ մեր ծրագիրը իրականացնելու հնարավորություն վստահության քվե։ Այդ ծրագիրը իրականացնելու պարագայում մենք հռչակել ենք խաղաղության ծրագիր, խաղաղության օրակարգ եւ այդ օրակարգի սպասարկման ու իրականացման գործընթացում մենք ունենք մեր, որպես Հայաստանի Հանրապետության պատասխանատու իշխանության, մեր տակտիկական մոտեցումները։ Տակտիկական մոտեցումներից ելնելով մենք իրականացնում ենք այն գործընթացները, որը որ իրականացնում ենք։ Շնորհակալություն։ Արձագանքի հնարավորություն կա այս ձևաչափ։ Համեցեք։ Լավ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, սուվերենը, ձեզ տվել է իրավունք համաձայնվելու Շուշիի հռչակագրին, թե ոչ։ Իսկ ով ասաց, որ մեր համաձայնությունը կամ չհամաձայնությունը երկու երկրների մեջ քննարկվող պայմանագրին անհրաժեշտ է։ Ես պատասխանեցի շատ հստակ։ Մենք Հայաստանի Հանրապետության իշխանություններն ենք, իրականացնում ենք այն քաղաքականությունը, որը որ նպատակը հարմար են գտնում ու որը որ համարում ենք օգտակար մեր նպատակներին հասնելու համար։ Իսկ մեր նպատակը խաղաղության օրակարգի հաստատումն է։ Խորհրդարանական ընդդիմությունը ամոթալյուն խայտառակի համարում իշխանության քայլը լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ Հայաստան խմբակցության պատգամավոր Անդրանիկ Թևանյանը հայտարարեց, որ իշխանության խաղաղասիրական քաղաքականությունը վերելու է նոր ավերածությունների ու նոր ողբերգության։ Նրա պնդմամբ 1915 թվականի կրկնությունը նախապատրաստվում է այժմ հայաստանյան իշխանությունների կողմից։ Այսօր մենք ականատեսը դարձանք մի ամոթալի եւ խայտառակ քաղաքական որոշման, որը կայացրեց իշխանությունը։ Իհարկե, որ ասեմ, այսպես շատ անսպասելի էր, սուտ կլինի, բայց որ այսքան բացահայտ եւ այսքան ակնհայտ թուրքամետ քաղաքականությունը ողջունվի իշխողի խմբակցության կողմից, նույնիսկ ես չէի պատկերացնում, այն առումով, որ իրենց շատ լավ գիտեմ ուղղնուցուցով, դրա համար եմ ասում նույնիսկ, փաստացի ինչ տեղի ունեցավ։ Հայաստան խմբակցությունը ներկայացրել է Շուշիի հռչակագրի դեմ ուղված հայտարարություն, որտեղ մեր մտահոգություններն ենք ներկայացրել այն ուղիղ սպառնալիքների մասով, որը կա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության դեմ, եւ փաստացի իշխող խմբակցությունը մերժում է այդ հայտարարությունը, դրանով իսկ կողմ արտահայտելով Շուշիի հռչակագրին, դրանով իսկ կողմ արտահայտելով Արցախ-Ադրբեջանի կազմ թողնելուն, կողմ արտահայտելով հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվելուն, կողմ արտահայտելով Զանգեզուրի միջանցքին եւ կողմ արտահայտելով թուրք-ադրբեջանական բոլոր այն նախապայմաններին, որոնք իրենք առաջ են քաշում։ Սա այսպես կոչված խաղաղասիրական քաղաքականության դրսևորում է, որը բերելու է նոր ավերածությունների եւ նոր ողբերգության։ Մեր քաղաքացիները պետք է իմանան, որ 1915 թվականի կրկնությունը նախապատրաստվում է հիմա հայաստանյան իշխանությունների կողմից, որովհետեւ դու փաստացի մեսիջես տալիս քո ճշնամական երկրներին, որ դու պատրաստ ես կատարել նրանց բոլոր ցանկությունը հանուն այսպես կոչված խաղաղության։
Շուշիի երչակագրի վերաբերյալ թեժեն քննարկումները նաև Հայաստանի փորձագիտական դաշտում։ Այսօր թուրքագետ Վարուժան Գեղամյանը Facebook-յան իր էջում կարծիք է հայտնել, որ շատերը տեղյակ չեն, թե ինչ է իրենից ներկայացնում Շուշիի երչակագիրը։ Անդրադառնալով դրա որոշ կետերին, թուրքագետը նկատել է, որ երչակագիրը կարևորագույն ուղենիշային փաստաթուղթ է մեր ճշնամիների համար, որը սակայն գրեթե անտեսված մնաց Հայաստանում պայմանավորված նախընտրական ամենաթեժ շրջանով։ Հրճակագրում առկա են բազմաթիվ դրույթներ, որոնք ոչ միայն իրենց բնույթով բացահայտ հակահայկական են, այլև պարունակում են սպառնալիք Հայաստանի և Արցախի պետականություններին և տարածքային ամբողջականությանը։ Հրճակագրի կետերից մեկում ասվում է, կողմերը հայտնում են, որ Թուրքիան ու Ադրբեջանը միավորող Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև միջանցքի բացում է և որպես նշված միջանցքի շարունակություն Նախիջևան-Կարսի երկաթգծի կառուցումը կարևոր նպաստ են բերելու երկու երկրների միջև կապի և հաղորդակցային հարաբերությունների լայնման համար։ Այս կետը սահմանում է Չարաբաստիկ Զանգեզուրի միջանցքի իրավական հիմնավորումը, ընդ որում սա դեռևս միակ նմանատիպ փաստաթուղթն է, որը դատապարտող բանաձևին ազգային ժողովում այսօր ԿՊԱ-ական պատգամավորները դեմ քվեարկեցին։ Ըստ էության, Հայաստանի դեֆակտո իշխանության ներկայացուցիչներն իրենց քայլով հաստատում են, որ Ա կամ միջանցք, Բ միջանցքը քաղաքական է, ոչ տնտեսական, որովհետև ուղված է Թուրքիայի և Ադրբեջանի միջև քաղաքական կապի ամրապնդմանը, Գ իրենց միջանցքին դեմ չեն, այլ կետերի մասին շուտով գրում են։ Հանուն հարաբերության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը շաբաթը ամլերատվականին տված հարցազրույցում նշել է, որ Շուշիի հրճակագիր կոչվածը հայկական կողմի համար ըստ էության ոչինչ է։ Ըստ նրա հրճակագրի բացակայությունը դույզնից չէ նվազեցնելու այն սպառնալիքը, որ Հայաստանի ու Արցախի համար արկա է հետ պատերազմյան ստատուս քվոյի, թուրք-ադրբեջանական ռազմավարական գործակցությանը Շուշիի, Հադրութի և այլ տարածքների օկուպացվածության պայմաններում։ Ըստ Արման Բաբաջանյանի, եթե Էրդողանն ու Ալիևը Շուշիում որևէ թուղթել չստորագրեին, դա չէր նշանակելու, թե նրանց քաղաքականությունն ու մտադրությունները, նրանց պարտադրած պատերազմի հետևանքները ավելի նվազ սպառնալից էին լինելու Հայաստանի ու Արցախի անվտանգության տեսանկյունից։ Առավել ևս, որ Շուշիի հռչակագիրը ասված է, Էրդողանն ու Ալիևն այսպես ասաց հիմնել են 1994 և 2010 թվականների թուրք-ադրբեջանական ռազմավարական փաստաթղթերի վրա, որոնք վերաբերում են երկկողմ բազմաբնույթ գործակցության ու անհրաժեշտության դեպքում փոփոխությանը։ Շուշիում ընդհանրապես հետ պատերազմական իրողությունների բերումով այսպես ասած նոր կնիք են ավելացրել այդ ամենի վրա։ Լիներ այդ կնիքը թե ոչ սպառնալիքը կար լինելու էր և լինելու է, հետևաբար գլխավոր հարցը Հայաստանի ու Արցախի անվտանգության տեսանկյունից այն է, թե ինչպես պետք է կառավարվի այդ սպառնալիքը ռազմական դրամաբանության էսկալացիայի նոր խթաններով, թե այդուհանդերձ դիվանագիտական նոր հնարքներով, որոնք թույլ կտան թե Հայաստանի, թե Արցախի համար շահել հետ պատերազմական վերականգնման առավելագույնս մեջ ժամանակ և կայուն տարածություն։ Եթե իհարկե սպառնալիքների մասին բարձրաձայնող հասարակական քաղաքական դերակատարներին հուզում է այդ ամենը, այլ ոչ թե սպառնալիքները դիտարկվում են ուզող գլխավոր խնդիրը Հայաստանում իշխանության համար պայքարը սպասարկելու համար, նշել են։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Արման Աբովյանն էլ այն կարծիքին է, որ ստեղծված իրավիճակը կատարյալ հակապետական խելագարություն է։ Ըստ նրա, եթե Հայաստանի Հանրապետության իշխող ուժը խուսափում է դատապարտել թուրք-ադրբեջանական ողմակի կողմից ընդունված հակահայկական փաստաթուղթը, ապա շատ պարզ հարց է առաջանում ինչու։ Եվ դա այն պարագայում, որ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունն արդեն հանդես է եկել դատապարտող հայտարարությամբ։ Աբսուրդ է իրականում պարզապես հիշեցնենք, որ այսպես կոչված Շուշիի հռչակագիրն ըստ էության մի փաստաթուղթ է, որը իրավական առումով փաստացի ֆիքսում է Թուրքիայի և Ադրբեջանի միջև ռազմաքաղաքական հարաբերությունների աննախադեպ ընդլայնումը, որի արդյունքում թուրք-ադրբեջանական կողմն իրականացնելու է տարածաշրջանում համատեղ գործողություններ։ Օրինակ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման համար իրենք կիրականացնեն համատեղ քայլեր կամ նույն հռչակագիրը պարզապես լեգիտիմացնում է Արցախի տարածքների օկուպացիան։ Պատասխանատվի բոլոր կրկնում են բոլոր դրույթները ներկայացնում են Հայաստանի և Արցախի գոյության համար կենսական վտանգ։ Շուշիի հռչակագիրը հանդիսանում է իրավական գործիք, որի հիմնական նպատակն է հայկական գործոնի, այսինքն Հայաստանի և Արցախի ոչնչացումը կամ չեզոքացումը տարածաշրջանում։ Ախր մարդիկ սևը սպիտակի վրա դա համարյա գրել են։ Ստացվում է, որ իշխող ուժը համաձայն է թուրքերի և ադրբեջանցիների հետ, հա՞։ Իսկ եթե այս հակահայկական փաստաթուղթը չի դատապարտվում իշխանության ներկայացուցիչների կողմից թրքամետ խաղաղության դարաշրջանի հակահայկական կոնցեպտի շրջանակներում, ապա ակնհայտ է դառնում, որ իշխանությունները տանում են մեզ բոլորիս ոչ թե դեպի խաղաղություն, այլ դեպի թուրքական սպանդանոց։ Հիմա արդյոք իշխանությունները լրիվ գժվել են, թե մեզ են գժի տեղ դրել, թե այնուամենայնիվ ինչ-որ ուրիշ բան կա, բայց վերջ չեն ասում, որ տրամադրությունը չգցեն։ Facebook-յան էջում գրել են նա։ Նշենք, որ ազգային ժողովի ինդիմադիր պատգամավորների նախաձեռնությամբ հետևարի 23-ին ժամը 12-ին հրավիրվել է արտերտնի ստորակարգային մեկ հարցով հանդես գալ Շուշիի հռչակագրի վավերացման կապակցությամբ դատապարտող հայտարարությամբ։ Սակայն այսօր ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում նախագծի տապալումից հետո արկախ է հարցը լիագումարնիստ կանցկացվի, թե ոչ։